Անցնող շաբաթ հայ-ադրբեջանական սահմանին լարվածության եւ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի սրմաֆոնին բորբոքվել էր նաեւ Բաքվի քարոզչամեքենայի երևակայությունը, որը տեղեկատվական միջավայրը աղտոտում էր բազմաթիվ կեղծ եւ մանիպուլատիվ պնդումներով։ Բարև ձեզ, ես Նանե Մանասյանն եմ։ Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում առաջացած հումանիտար իրավիճակի վերաբերյալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում Ադրբեջանի ներկայացուցիչը բազմաթիվ կեղծ եւ մանիպուլատիվ պնդումներ արեց։ Փաստերի ստուգման հարթակի ուշադրությունը գրավեց հատկապես Լեռնային Ղարաբաղում ծննդյան առիթների հարսանյաց հանդիսությունների լուսանկարների ցուցադրությունը Բաքվի ներկայացուցչի կողմից, որոնք վերջինս ներկայացնում էր որպես Արցախում հումանիտար ճգնաժամի փաստը հերքող ապացույցներ։ Ուսումնասիրելով համացանցը մենք վկայություններ գտանք, օրինակ նացիստական Գերմանիայի կողմից հրեաների ցեղասպանության Հոլոկոստի տարիներին գետոներում կամ համակենտրոնացման ճամբարներում ամուսնությունների վերաբերյալ։ Այսպիսով, ինչպես Հոլոկոստի տարիներին հրեաների տոնական արարողությունների վերաբերյալ վկայությունները Հոլոկոստի մերժման փաստ չեն կարող լինել, այնպես էլ շրջափակման պայմաններում Արցախում տեղի ունեցող նմանօրինակ արարողությունների լուսանկարների հայտնվելը սոցիալական ցանցերում չի կարող հերքել այնտեղ առաջացած հումանիտար աղետի փաստը։ Հետևաբար, Ադրբեջանի ներկայացուցչի պնդումները մանիպուլատիվ են։ Անցնող շաբաթ Ադրբեջանը հերթական կեղծիքը տարածեց, թե Արցախի պաշտպանության բանակը սադրանք է նախապատրաստում։ Բաքվում դեսպանատների ռազմական կցորդներին Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տեսանյութ էր ցույց տվել դրմբոնի զորամասում տեղակայված զինտեխնիկայից և ներկայացրել այն որպես սպառազինության կուտակման և զորաշարժի ապացույց։ ՎԻՊՄ նարբանյակային լուսանկարների միջոցով պարզեց, որ օրինակ 2022 թվականի ապրիլին նույն զորամասում նույն քանակությամբ զինտեխնիկ կայ է տեղակայված։ Հետևաբար Բաքվի քարոզչամեքենայի տարածած տեսանյութը չի կարող հաստատել սպառազինության կուտակման մասին պնդումը։ Անցնող շաբաթ Ադրբեջանը կրակեց նաև Եվրամիության դիտորդների վրա։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդեց այս մասին, սակայն Եվրամիության առաքելությունը մեր պաշտպանական գերատեսչությանը մեղադրեց կեղծիք տարածելու մեջ, ինչից հետո հայկական կողմը Եվրամիության դիտորդների թիրախավորումը փաստող տեսանյութ տարածեց։ Դիտորդները միայն դրանից հետո հաստատեցին, որ կրակի պահին եղել են տեղում։ Այսօրվա համար այսքանը, շարունակեք հետևել մեզ սոցիալական ցանցերում, հղումները գտեք մեկնաբանությունում, կհանդիպենք։